Մոխրոտիկը Կարճկար մի աղջիկ կար, Մոխրոտիկ անունով։ Նրա խորթ մայրն ու խորթ քույրերը շատ վատ էին վերաբերվում նրան։ Նրանք ստիպում էին նրան, որ լվանար հատակը, եփեր ու ամեն օր ավլեր բուխարու մոխիրը։ Մոխրոտիկի խորթ քույրերը երբեք չէին աշխատում։ Մի օր քաղաքի արքայազնը բոլորին հրավիրեց իր պալատ, բայց Մոխրոտիկը չէր կարող գնալ։ Նրա խորթ մայրն ասել էր նրան, որ մնա տանն ու աշխատի, իսկ Մոխրոտիկի խորթ քույրերը հագան գեղեցիկ զգեստներ ու գնացին պալատ։